Արևտես Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանակիրը։ Արեմդյան Հայաստանի 9 նահանգներու համար օդերևութաբանների զսուշացում։ Մենք մինակ մնացինք քեզ հետ դեռ։ Դադիվանքի հոգևորականները հայուխտավորներու գսպասեն։ Եվրոպան Օստրան և Հնակետներու Եվրոպական ասոցիացիան Արցախի մեջ մշակութային ժառանգություն պաշտպանելու գոչ հղացեն։ Սուրիոյի և Իրաքի մեջ ամերիկյան զինվորական թիրքեր հարձակումի ենթարկվեցան։ Իրանի հայկական Սուրբ Թադեոս վանքի վիրտուալ այցելության հնարավորությունը ստեղծվել է։ Արևմտյան Հայաստանի այնթաբի հնագիտական թանգարանին մեջ կցուցադրվի 3700 դարեկան քինի սափոր։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Մշակույթի Ժառանգության նախարար նշանակվելու վերապերյալ Հանրապետության նախագահը հաշվի առնելով սահմանադրության 76-10-րդ հոդվածը, հաշվի առնելով սահմանադրության 77-րդ հոդվածը, հրամանակիր, հոդված առաջին, նշանակել բարոն Ռաֆիկ Քորտոշյանին որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության Մշակույթի Ժառանգության նախարար, հոդված 2 որոշումը կհրապարակվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական դեղեկագիրին մեջ, Հուլիսի 7, 2021, Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արևմտյան Հայաստանը օրեր շարունակ հանձնվել է հորդարադան ցերևներուն։ Օդերևութաբանության գոմե վերջին տվյալներու համաձայն, Արևմտյան Հայաստանի քանի մշրջաններ այսօր նույնպես կսպասվի հորդարադան ցերևներ։ Երգիրը գտածահար եղած դեղադարապան ցերևները արդեն քանի օր է կշարունակվին։ Հորդարադան ցերևներու արդյունքին մեկ մարդ մահացել է, ինչպես նաև բազմաթիվ քաղաքացիներ դուժած են։ Դադիվանքի մեջ մեկուսացած են 6 հայ հոգևորականներ, կան մի քանի տասնյակ ռուս խաղաղապահներ տարածքին և հարյուրավոր ադրբեջանցիներ։ Ամենաշատ ուխտավորներու գարիք ունին կսե հայրաթանասը։ Ապրիլի վերջին ադրբեջանական գողմա հայերու համար փակած է դադիվանքը։ Մինչ այդ գիրակի օրերը սահմանափակ թիվով հայ ուխտավորներու թույլգուդան վանք մտնել, աղոթել ու բադարակի մասնակցիլ։ Ադրբեջանցիները վանքը հայերու առաջ փակած են սկիզբը պատճառաբանելով COVID-ի համաճարակը։ Եթքը ասին, թե Թարթարը վարած է, ճամփան փլուզված։ Արցախի թեմի առաջնորդ Վրդանես Սրբազանը գսե, իսկ հիմա բոլորովին նոր պատճառաբանություն մտածած են, գսեն, մենք ալ Արցախի տարածքին մեծ սրբավայր ունինք, պետք է մտնենք դուրս գանք։ Այժմ ադրբեջանցիները 1.5 կիլոմետր ճանապարհ կգարուցեն, որ մոտենան իրենց չերևացող սրբությանը։ Մեկուսաց վազութենեն ու այցելուներ չունենալու դժվարութենեն բացի, դադիվանքի մեջ նաև պայմանները դժվար են, մշտական հոսանք չունին, հերախոսակապ նույնպես սնունդ։ Բարեբախտաբար խաղաղապահներու միջոցով մայրաթորը Արցախի թեմի կարողություն կունենան ուղարկելու։ Արցախի տարածքին և հարագից շրջաներուն մեջ արգա հարուստ մշակութային ժառանգության ամբողջականության և բազմազանության համաբարփակ պաշտպանության վերապերյալ Եվրոպան Օստրան և Հնակետներու Եվրոպական ասոցիացիան համադեղ հայտարարություն տարածել են։ Հատված Եվրոպան Օստրան և Հնակետներուն Եվրոպական ասոցիացիան համադեղ հայտարարություն են։ Հանդիսանալով մշակութային ժառանգության հանրահռչակմանի և պաշտպանությանը նվիրված Եվրոպական երկու մեծ հասարակական գազմագերպություններուն, Եվրոպան Օստրայի և Հնակետներու Եվրոպական ասոցիացիայի ներկայացուցիչները, ինչպես նաև Եվրոպական ժառանգության դաշինքի անդամներ, ովքեր սերտորեն կհամակորձակցին Եվրամիության, Եվրոպայի խորհրդի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ, կվերահաստատենք, որ մենք միասնապար կարևորություն կուտանք Կովկասի տարածաշրջանին մեջ գտնվող հարուստ մշակութային ժառանգության ամբողջականության և բազմազանության համաբարփակ պաշտպանությունը, որպես տարածաշրջանի, ինչպես նաև ողջ Եվրոպայի բազմամշակութային տարածք։ Մենք այսպիսով գցավինք և գտադաբարդենք մշակութային ժառանգության օբյեկտներուն վնաս հասցնելու, ոչնչացնելու կամ աղավաղելու ցանկացած գործողություն, որոնք տեղի ունեցել են Հագամարդության կամ Կովկասյան տարածաշրջանի մեջ ձաղգող մշակույթներեն որևէ մեկի հանդեպ հարկանկի բացակայության արդյունքին, մասնավորապես միջազգայնորեն որպես Արցախ հայտնի շրջանի մեջ և անոր մերձակայքին։ Հիմնվելով շարքը միջազգային և եվրոպական փաստաթուղթերու վրա, գցանկանանք հիշեցնել, որ նման գործողությունները ակնհայտորեն անընդունելի ու անօրինական են։ Ապահովական աղբյուրներ Մայադին Արփանյագային պատկերասփյուռի կայանին հայտնեցին, որ Իրաքի հետ սահմանին մոտ գտնվող Սուրիական Օմար Քարյուղի դաշտին մեջ գտնվող ամերիկյան զինվորական թիրքերը անօթաչու թռչող սարքերով հարձակումի ենթարկված են։ Սուրիո ժողովրդավարական ուժերու մամլոք հրասենյակի դնորեն Ֆարհադ Շամի իր կայքին հայտնեց Դաեշի թեմ պայքարի թեմ հարաչաբա ուժերու դերզորի Օմարի հանքի շրջանին մեջ միջազգային ուժերը թեմ թրին անօթաչու թռչող սարքերով հարձակումներու
Նախնական զեկուցումներուն համաձայն հարցակումները ցախողության մատնված են եւ վնասներ չեն արձանագրած։ Քանի օր առաջ աղբյուրներ Մայադինին հայտնած էին, որ Սուրիական հողերուն վրա ամերիկյան ռազմագայանի մեջ, ուր գտնվին ամերիկացի, բրիտանացի եւ ֆրանսացի զինվորներ, անձանոթ 4 պայթումներ ու ցայներ լսված են։ Աղբյուրներ Մայադինին նաեւ հայտնեցին, որ Իրաքի արեմտյան Անբար նահանգի մեջ պայթումի 4 ցայներ լսված են ամերիկյան ուժեր հյուրընկալու օդուժի այն ասադ ռազմագայանին վրա հրթիրային հարցակումի պատճառով։ Միջազգային դաշինքին համաձայն 14 հերթիններ թիրախտարծուցած են այն ասադ ռազմագայանը ու անոր մերձակայքը, ավելցնելով, որ ըստ նախնական դվյալներու 3 հանցեր թեթևորեն վիրավորված են։ Այս մասին կդեղեկացնե Իրանի արևմտյան ադրբադական նահանգի մշակութային ժառանգության, զբոսաշրջության եւ ցերարվեստի ընդհանուր դնորեն Ջալիլ Ջաբարին։ Թուրը պատրաստված է 5 լեզուներով, այդ թվին հայերեն, անգլերեն, բարսկերեն եւ այլն։ Սուրբ Թադեոս վանքը հայկական վանական համալիր է Իրանի հյուսիսին։ Գառուցված է 4-6-րդ դարերուն։ 2008 թվականին այն գրանցվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մեջ։ Սուրբ Ստեփանոս եւ Ծործոր վանքերու հետ միասին հայկական եկեղեցիները Իրանի մեջ անվանդակ։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող Հենակույն Գարքեմիշ քաղաքի հենակիտական բեղումներու արդյունքին հայտնաբերված 3700 դարված քինի սափորը կցուցադրվի այն տաբի հենակիտական թանգարանին մեջ։ Եփրադիապին գտնվող Գարքեմիշ Հենավուրց քաղաքը աշխարհի ամենակարևոր հնակույն քաղաքներեն մեկն է։ Քաղաքի բեղումներու աշխատանքները, որտեղ հայտնաբերված են կարևոր նմուշներ, գլխավորության պրոֆեսոր դոկտոր Նիկոլո Մարկետին։ Հայտնաբերված նմուշներու մեջ հայտնաբերվել է նաև ջուրի սափոր, որու վրա նկարված է ժպիտի արդահայտություն։ Մեկ բնագով սափորը պատրաստված է գավով, թվագրված է միջին բրոնզի տարին եւ պատրաստված է 3700 դարի առաջ։ Այս կդաձոն եւս կփաստե թե որքան հին պատմություն կա արևմտյան Հայաստանի մեջ եւ որքան հարուստ մշակույթ եղած է ան։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք քանցասար համույթ աղե արգանքի ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։